նախադպրոցական կրթության մասին օրենքում լրացում եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծն է եւ դրան կից երկու օրենքներում փոփոխություններ կատարելու մասին նախագծերի փաթեթն է, կրկին այն կներկայացնի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Համեցեք, տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գաբրելյան, հարգելի գործընկերներ, մենք ունեցել ենք առիթ մեր աշխատանքային քննարկումների ժամանակ խոսելու այն փոփոխություններից, որոնք այսօր ներկայացնում եմ, եւ մասնավորապես խոսքը վերաբերում է երկու ուղղությամբ փոփոխությունների։ Մեկը հավաստագրման գործընթացի միասնականացումն է կամ ստանդարտացումը։ Գիտեք, որ մենք թե նախադպրոցական համակարգում, հաստատության ղեկավարման, թե հանրակրթության համակարգում եւ թե նաեւ ՄԿՈՒ համակարգում հաստատության ղեկավարման համար հավաստագիր ենք պահանջում պոտենցիալ հավակնորդներից եւ կրթության օրենքում իրականացրել ենք նաև համապատասխան փոփոխություններ, որոնք միասնական ձևով են սահմանում հավաստագրման դիմելու համար անձին ներկայացվող պահանջները, ինչպես նաև հավաստագրի դադարեցման դեպքերը եւ ընդհանուր մոտեցումները, եւ այս փոփոխությունների փաթեթը գալիս է ամբողջացնելու այդ մոտեցումը, որովհետեւ մինչեւ այս, ուրեմն, առաջարկվող փոփոխությունը յուրաքանչյուր ոլորտային օրենքում ամրագրված էր հավաստագրի հանդեպ սեփական պահանջները տվյալ ոլորտին ուղղված, եւ հաշվի առնելով, որ կրթության օրենքում մենք միասնական մոտեցում ենք ամրագրել, այստեղ արդեն առաջարկում ենք նախադպրոցական կրթության, ՄԿՈՒ ոլորտի եւ հանրակրթության համակարգի ոլորտ օրենքներում հավաստագրման պահանջները վերանայել եւ հղում կատարել կրթության օրենքի 40.1 հոդվածին, որով որ սահմանվում են իմ նշած միասնական ստանդարտները։ Սա ինչ հնարավորություն է մեզ տալիս։ Սա հնարավորություն է տալիս միասնական քաղաքականություն վարել եւ հաշվի առնելով, որ հաստատության կառավարումը պահանջում է նաեւ ընդհանուր հմտություններ, բացի սպეციფიկ տվյալ կրթական մակարդակին միայն բնորոշ հմտություններից, սա մեզ հետագայում հնարավորություն կտա նաեւ հավաստագրման քննության անցկացման ընթացակարգերը ավելի մոտեցնել միմյանց եւ ինչու ոչ նաեւ ընձեռել հնարավորություն անձանց նաեւ որոշակի մի ուրեմն քննության շրջանակներում ավելի ուրեմն տարբեր մոդուլների ներդրմամբ մի քանի կրթական մակարդակի ղեկավարման հավաստագիր ստանալ, ինչը էապես նաև կընդլայնի հավաստագիր ունեցողների շրջանակը եւ կարող է մեծացնել մրցակցությունը տարբեր հաստատությունների տնօրենների մրցույթների ժամանակ, ինչը ես համարում եմ առանցքային եւ համարում եմ, որ կառավարման որակի բարձրացման ուղղությամբ սա, կարծում եմ, շատ կարեւոր քայլ կլինի։ Փաստորեն, առաջին ուղղությունը փոփոխության վերաբերում էր հենց սրան։ Երկրորդ, ուրեմն, փոփոխությունը բացառապես նախադպրոցական կրթության օրենքին է վերաբերում եւ մասնավորապես գիտեք, որ մեր քաղաքականության կարեւոր մասն է նախակրթարանների ձևավորումը եւ 500 մանկապարտեզների ծրագիրը ներառում է նաեւ նախակրթարանների բաղադրիչը, որոնք ստեղծվում են հիմնականում դպրոցներում եւ ուղղված են, ուրեմն, 5 տարեկանից սկսած երեխաներին ծառայությունների տրամադրման եւ դպրոցին ավելի լավ պատրաստվելուն։ Ընդ որում պետք է ասեմ, որ միջազգային տարբեր հետազոտությունները, այդ թվում մեր երկրում անցկացված, ցույց են տալիս, որ նախադպրոցական կրթության մեջ ընդգրկվածությունը էապես ազդում է երեխայի հետագա արդյունքների վրա դպրոցում, եւ այդ իմաստով է նաեւ, որ կառավարության ծրագրի կարեւոր թիրախ էր հասանելիության մեծացումը մեր երեխաների համար նախադպրոցական կրթության ծածկույթի ամբողջականության ապահովումը։ Եվ այս տրամաբանության մեջ մենք առաջարկում ենք օրենքում կատարել փոփոխություն, տարիքային շեմը վերանայել եւ նախակրթարանները նախատեսել ոչ միայն 5 տարեկանների համար, այլ 4-ից 6 տարեկանների համար։ Սա ինչ կարևոր նշանակություն կունենա։ Նշանակություն կունենա, որ այն վայրերում, որտեղ որ դա բնակավայրի միակ նախադպրոցական հաստատությունն է, երեխաները կունենան ավելի վաղ ընդգրկվելու հնարավորություն, մասնավորապես եթե մենք խոսում ենք բնակավայրի միակ հաստատության մասին, այսինքն կա դպրոց, որի շրջանակներում գործում է նախակրթարան, նրանք կկարողանան ավելի վաղ փուլից աշխատել երեխաների հետ, 3-ից 6 տարեկան երեխաների ընդգրկում ապահովել, իսկ քաղաքային բնակավայրերում, որտեղ մենք հաճախ ունենում ենք մանկապարտեզներ, մանկապարտեզների ծանրաբեռնվածություն եւ ոչ բոլոր երեխաներն են կարողանում ընդգրկվել մանկապարտեզներում 4-ից 6 տարեկանների, եւ սա հնարավորություն կտա, որ էլի երեխաները ավելի վաղ փուլում կարողանան նախադպրոցական կրթության մեջ ընդգրկվել, պատրաստվել դպրոցին, սոցիալականացվել, եւ սա վստահաբար նրանց հետագա դպրոցական արդյունքի վրա կունենա շատ էական ազդեցություն։ Այսպիսով, երկու տարիքային շեմ է առաջարկվում։ Ընդհանուր առմամբ ստանդարտ կանոնը 4-ից 6 տարեկանների համար սահմանելն է նախակրթարան, իսկ այն բնակավայրերում, որտեղ դա միակ նախադպրոցական ծառայությունն է, այստեղ հնարավոր ընձեռել 3-ից 6 տարեկանների համար, ուրեմն նախակրթարանների գործունեության ապահովմանը։